Երբ մեր իմունիտետը ընկնում է, մենք շատ ավելի հաճախ ենք հիվանդանում, շատ ավելի դժվար ենք ապաքինվում, իսկ հիվանդության հետևանքները դեռ երկար հիշեցնել են տալիս այդ հիվանդության մասին։ Որպիսի վարակները կան եւ մեզ իրանք չհաղթահարեն, այլ մենք հաղթահարենք իրանք, պետք է միջև այդ ճիշտ պահել մեր կենսակերպը։ Կենսակերպը սկսվում է մեր մտքից։ Եվ ամեն ինչն է սկսվում մեր մտքից։ Պետք է ավելի լավ արթնանալ, ճիշտ կազմակերպել ազատ ժամանակը, հնարավորինս շատ շարժվել, եթե կա ժամանակ եւ մի քիչ հնարավորություն զբաղվել սպորտով, անպայման զբաղվել սպորտով։ Մեր երկրում տարբեր վայրերում շատ հիմա կան ֆիզկուլտուրայի, բուժական ֆիզկուլտուրայի կամ ընդհանրապես սպորտով զբաղվելու տարբեր սարքավորումներ։ Հաճախակի եկեք օգտվենք դրանից եւ նույնիսկ եթե չկան այդ սարքավորումները, ուղղակի քայլել առավոտյան, հրաժարվել վերերակից, հնարավորինս շատ շարժման մեջ լինել։ Ինչ վերաբերվում է այն մարդկանց, ովքեր արդեն հիվանդացել են եւ պետք է ապաքինվեն, այստեղ նորից ուզում եմ ասել, որ շատ կարեւոր է միտքը եւ ես իմ պացիենտներին ասում եմ առաջ նայեք, դա շատ կարեւոր է, որտեղ եթե այդ պահին դու հիվանդության մեջ ես, քո համար ամենաբարդն է այդ հիվանդության ընթացքը, դու ամենադժբախտն ես, ամենահիվանդն ես, բայց եթե մի քիչ առաջ ես նայեմ, տեսնում ես ինչա ելքը լինելու, եթե սկսվել է հազը, անպայման նա պետք է վերջանա, եթե չի վերջանում, ուրեմն պետք է դիմել բժշկի, հասկանալ ինչից է սկսվում հազը եւ բուժել այդ հազը, եթե քրոնիկ է դառել թուլությունը, պետք է շատ օբյեկտիվ գնահատել, թուլությունը դա իրականում ունի սոմատիկ մարմնական բնույթ, թե դա գերլարված, աշխատանքից հոգնած վիճակն է բերում թուլության։ Հետաքրքիր է, իսկ որն է այն սահմանը, որից հետո հիվանդության դեպքում այլևս սպասել պետք չէ եւ պետք է անմիջապես դիմել բժշկի։ Եկեք սենց պայմանավորվենք հարգելիներս։ Երբ հիվանդությունը տվյալ ինչ-որ ընթացքը տևում է մաքսիմում 7 օրից ավել, արդեն պետք է ահազանգել։ Ահազանգել կարելի է 3 օրից ավել, եթե օրինակ 4-րդ օրը արթնացել եք, ավելի վատ եք, քան նախորդ 3 օրերը։ Բայց եթե դինամիկան քիչ-քիչ դեպի լավի է գնում, 4-րդ օրը ավելի լավ եք, քան 3-րդ օրը, կարելի է սպասել միևնույն 1-2 օր։ Առաջին հայացքից անմեղ հիվանդության դեպքում ինչն է նորմալ եւ ինչը ոչ։ Ինչ վերաբերվում է ընթացքին վիրուսային հիվանդությունների, դրանք տարբեր են լինում։ Եթե վիրուսը ախտահարում է վերին շնչուղիները, բնականաբար հիվանդությունը ընթանում է քթահոսությամբ, գլխացավերով, կարող է լինել բկանցքից արտադրություն, եթե իջնում է ստորին շնչուղիներ, բրոնխիտ եւ թոքաբոլ։ Վիրուսը կարող է ախտահարել նաեւ քիթմպանը, ականջի խեցին կարող է ախտահարել, աղեստամուկսային տրակտը կարող է ախտահարել։ Քիչ-քիչ ավելի հազվադեպ միզուղիները կարող են լինել եւ առանձին տարբեր նյարդեր, օրինակ լսողական նյարդը, տեսողական նյարդը եւ այլն։ Նենց որ հարգելիներս, եթե 4-րդ օրից սկսված ձեր վիճակը ավելի վատ է, քան նախորդ օրը, խնդրում եմ դիմել բժշկի, դիմել, գնալ հիվանդանոց, գնալ պոլիկլինիկաներ եւ ժամանակ չունեի, վատ է, հիվանդ է, պարկած է, ջերմում է, նախադասությունները չեն արդարացնի, որ դուք չեք դիմել բժշկի, անպայման դիմեք բժշկի, ինքնուրույն գնացեք եւ ստացեք համապատասխան խորհրդատվություն։ Վստահ եմ շատերիդ կհետաքրքրի, թե ինչ միջոցներ պետք է ձեռք առնել, որպեսզի հիվանդանալու դեպքում հնարավորինս արագ ոտքի կանգնենք։ Արագ ոտքի կանգնելու համար կան մի քանի չգրված եւ իհարկե գրված օրենքներ։ Առաջի չգրված օրենք օրվա մեջ առատ հեղուկների օգտագործումը։ Հեղուկները ցանկալի ջրի տեսքով եւ իհարկե տնական հյութերի տեսքով։ Երկրորդ ավելի ոչ պակաս կարևոր գործոններից մեկը դա հաճախակի օդափոխությունն է սենյակների, տարածքների, խոնավ սրբելը մակերևույթների, որտեղ վիրուսները նստում են մակերևույթների եւ շատ հաճախ նույն ընտանիքում նույն մարդը կամ բարեկամը երկրորդ, երրորդ անգամ կրկնավարակ է ունենում։ Այս պահին մասնագետի օգնությամբ փորձենք պարզել նաև, թե ինչի կարող է հանգեցնել սխալ ինքնաբուժությունը։ Ուզում եմ հատուկ նշել անտիբիոտիկների, դրանք նույնն են հակաբակտերիալ դեղամիջոցների կիրառումը։ Խնդրում եւ պահանջում եմ ինքնուրույն առանց բժշկի նշանակման երբևէ մի օգտագործեք հակաբակտերիալ դեղամիջոցներ, որ պատկերացնեք մեր երկրագունդը եւ մեր Հայաստանը, ամբողջ երկրագնդում մեր փոքրիկ Հայաստանում են պացիենտները անընդհատ ստիպում բժշկի նշանակել հակաբակտերիալ դեղամիջոցներ։ Խնդրում եմ, մի օգտագործեք, մենք շատ ավելի լավ գիտենք ձեզանից երբ, որ դոզայով եւ ինչքան երկարատևությամբ նշանակել հակաբակտերիալ դեղամիջոցներ։
Շատ հաճախ հիվանդության հետևանք որպես մեզ մնում է հազը, ինչը երկար ժամանակ մեզ ուղեկցում է, որ դեպքում անհանգստանալ, իսկ որ դեպքում համբերատար սպասել, մինչև այդ չարաբաստիկ հազացվածը անցնի։ 8 շաբաթ եւ ավել տևող հազը դա քրոնիկ է համարվում։ Կան պացիենտներ, որ 1 ամսից ավել հազը արդեն իրենց կյանքի որակը գցում է։ Կառավարել սուր հազը եւ բուժել սուր հազը շատ ավելի ճիշտ, հեշտ գործընթաց է, քան կառավարել քրոնիկ հազը։ Եկեք չթողնենք, որ հազը քրոնիկ դառնա եւ հնարավորինս շուտ դիմել բժշկի։ Շատ կարևոր է, որ պացիենտները իրենց հիվանդություններից ելնելով, հիվանդության մասին տեղեկությունը առնելով, սկսեն ընկերություն անել իրենց հիվանդության հետ, քրոնիկ հիվանդությունների, եւ ապրեն իրենց կողքին, որպես լավ ընկերներ։ Կան պացիենտներ, որոնք ծնվում են հիվանդություններով, ապրում են շատ ավելի լավ, քան այն պացիենտները, որոնք առողջ են, ունեն այս կամ այն փոքրիկ խնդիրները։ Խոսքս ուզում եմ ուղղեմ պատերազմներից հետո հաշմանդամ դարձած, ծնե հաշմանդամ, պատահական ինչ-որ վթարներից հաշմանդամ դարձած բոլոր պացիենտներին եւ մարդկանց։ Շնորհակալություն ձեզ, որովհետեւ դուք առանց լինում է ոտքի, առանց ձեռքի շատ ավելի ամուր ու լավ ու ճիշտ եք քայլում մեր հողի վրա, քան շատ պացիենտներ երկու ոտքով եւ երկու ձեռքով։ Սիրով տեղեկացնեմ, որ բարեկեցության լաբորատորիայի գործընկերն է Ավետա ապրանքանիշը, 5 անուն բնական ցողաջրեր, որոնք օգնում են հագեցնել մեր մաշկի ծարավը ու թարմ եւ պայծառ տեսք հաղորդել մեր դեմքին։ Բոլոր այն պահերին, երբ հոգնած եք, երբ լարված եք, երբ ձեր մաշկը թարմության կարիք ունի, ընտրեք ձեր մաշկի կարիքներին համապատասխան Ավետան եւ անպայման ցողեք ձեր դեմքը։ Իսկ առավոտյան եւ երեկոյան Ավետա բնական ցողաջրերը կարող եք իրարել որպես մաշկը տոնուսավորող միջոց, այսինքն լվացվելուց անմիջապես հետո ցողում եք մաքուր մաշկին, որից հետո նոր անցնում եք ձեր խնամքի միջոցները կիրառելուն։ Վստահաբար կարող եմ ասել, որ ավետա ցողելուց հետո ձեր բոլոր խնամքի միջոցները շատ ավելի լավ ու հարթ կպարկեն ձեր մաշկին։ Սա բարեկեցության լաբորատորիան էր, ես Արփինե Պողոսյանն եմ, այստեղ միասին մշակում եւ փորձարկում ենք լիարժեք ապրելու տարատեսակ բանաձևեր։ Բոլորիդ լավ օր եմ մաղթում, շուտով կրկին կհանդիպենք։